Պետական եւ մասնավոր հատվածների միջև արդյունավետ համագործակցության շրջանակներում Հայ-բրիտանական առևտրի պալատը Երևանում անցկացրեց հանրային մասնավոր երկխոսության հարթակի նիստը, համախմբելով պալատի անդամ ընկերություններին, Հայաստանում Միացյալ Թագավորության դեսպանության եւ Հայաստանի ֆինանսների նախարարության ներկայացուցիչներին։ Հայ-բրիտանական առևտրի պալատի նպատակն է ստեղծել կայուն եւ արդյունավետ հարթակ, ապահովելու բաց, թափանցիկ եւ կառուցողական հաղորդակցություն մասնավոր եւ պետական հատվածների միջեւ։ Մենք վստահ ենք, որ նման շարունակական երկխոսության դեպքում հնարավոր է ձևավորել առավել կանխատեսելի եւ վստահելի բիզնես միջավայր Հայաստանի Հանրապետությունում։ Հայ-բրիտանական առևտրի պալատի խորհրդի նախագահ Արամ Փինաջյանի խոսքով, մասնավոր հանրային հարթակի շրջանակներում հնարավորություն է ստեղծվում քննարկելու արդիական խնդիրներ։ Այս հարթակի իմաստը նրանում է, որպեսզի մենք կարողանանք ներկայացնել մեր խնդիրները, լսել պետական մարմիններից, թե ինչպիսի փոփոխություններ են կանխատեսվում եւ նախատեսվում, որպեսզի ստանանք ավելի պարզ եւ ավելի հասկանալի միջավայր, գործարար միջավայր։ Սա հայ-բրիտանական առևտրի պալատի նպատակներից մեկն է՝ ունենալ առողջ երկխոսություն։ Հայաստանում Միացյալ Թագավորության դեսպանության փոխդեսպան Փոլ Մորիսը երկխոսությունը կառուցողական համարեց։ Նման պլատֆորմը մեծ նշանակություն ունի երկու երկրների տնտեսական զարգացման գործում։ Ես շատ ուրախ եմ մասնակցելու այս բաց երկխոսությանը։ Հայաստանի ֆինանսների նախարարի տեղակալներ Ավագ Ավանեսյանը եւ Արման Պողոսյանը ներկայացրեցին նախարարության կողմից իրականացվող քաղաքականության հիմնական ուղղությունները եւ ընթացիկ բարեփոխումները։ Նրանք կարեւորեցին պետական եւ մասնավոր հատվածների միջեւ արդյունավետ համագործակցության դերը տնտեսական միջավայրի շարունակական բարելավման գործում։ Անի Դանիելյան, Հովհաննես Մկրտչյան, Արմենպրես։